Շարժական կապի ավելի բարձր որակ եւ իհարկե ինտերնետի արագություն։ Յուքոմը նոր առաջարկներ է անում։ Յուքոմը հայտարարում է ցանցի արդիականացման նոր փուլի մեկնարկի մասին, համաձայնագիր կնքելով համաշխարհային գիգանտներից մեկի՝ Nokia-ի եւ հեռուստատեսության ժամանակակից լուծումներ ու նոր որակի ծառայություններ առաջարկող միջազգային առաջատար MediaKind ընկերության հետ։ Հեշտ չի հինը փոխարինել նորով, ընդացքում անպայման խնդիրներ ա լինելու, բայց մենք փորձելու ենք անել այնքան սահուն, այնքան հնարավոր, որ մեր բաժանորդները սիրելի եւ հարգելի բաժանորդները քիչս կան այս անցումային հանգրվանը։ Աշխատանքները կսկսեն ոչ թե Երևանից, այլ մարզերից։ Մենք որոշեցինք եւ ընտրեցինք սկսենք Հայաստանի մարզերով, որովհետեւ Հայաստանը միան Երևանը չէ, Հայաստանը բոլոր Հայաստանն է եւ դրա համար մենք աստարարում ենք 5G ցանցի կառուցումը, փոխարինելու են բոլոր 5 նորով։ Nokia-ն կթարմացնի Yukom-ի ֆիքսված եւ բջային ցանցի հիմնական ենթակառուցվածքները։ Կներդնի նոր բարձր թողունակությամբ IP տրանսպորտային ցանց, ինչը կբարելավի բջային եւ ֆիքսված օգտատերերի փորձառությունը, տվյալների փոխանցման արագության եւ հզորության ավելացմամբ։ What I could observe over this period of Այս ընթացքում տեսել ենք, որ Yukom-ի ներկայացուցիչները շատ ռազմավարական մոտեցում են ցուցաբերել։ Այսօր, երբ արդեն համագործակցում ենք, մեր խնդիրն է հզորացնել Yukom-ին, պատրաստել 5G ցանցին եւ դրա լուծումներին։ MediaKind ընկերության հետ համագործակցելով Yukom-ը կառաջարկի տեխնոլոգիապես առաջադեմ հեռուստատեսային նոր հարթակ։ Ինչպես նաև դուրս գալով ներկայիս իր IP հեռուստատեսության ցանցի սահմաններից, ընկերությունը կառաջարկի բոլորովին նոր փորձառություն, թե տնային, թե շարժական սարքավորումներից օգտվող բաժանորդների համար։ Հայաստանցիների համար հեռուստատեսության լավագույն գործառությունը մենք կապահովենք։ Գործընկերություն ենք ստեղծում Yukom-ի պես դինամիկ օպերատորի եւ MediaKind-ի նման փորձված կազմակերպության միջև։ Galaxy ընկերությունների խմբի համահիմնադիր եւ կառավարման խորհրդի համանախագահ Արտյոմ Փաչատրյանը վստահ է, որ Yukom-ի անունը դեռ շատ ենք լսելու։ Վերելու ենք նոր որակ ու նոր տեսլական մեր նախ աշխատողներին եւ երկրորդը մեր հաճախորդներին։ Yukom-ի անունը դեռ հնչելու է աշխարի տարբեր երկրներում։ Ռալֆ Իրիկյանի խոսքով նախագիծը նոր հնարավորություններ կստեղծի մրցակցային դաշտում մարտահրավերների հաղթահարման համար։ Զարուհի Սահակյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։